Լեռնային Ղարաբաղի պաշտպանության նախկին նախարար Սամվել Բաբայանի գործով դատարանում այսօր ցուցմունք տվող ՎԿ Աշոտ Շուշանյանը հայտարարեց, իր նախաքննական ցուցմունքը գրել է քննիչի ճնշումներով ու թելադրանքով։ Ըստ նրա ցուցմունքում տեղ են գտել փաստեր, որոնք իրականությանը չեն համապատասխանում։ ՎԿ Շուշանյանը, որը ամբաստանյալ Սանասար Գաբրիելյանի ընկերն է, պատմեց, երբ Գաբրիելյանին ձերբակալել են, ինքը օրոդաշինքի Էջմիածնի պատասխանատու Սուսաննայի օգնությամբ գնացել է Երևան և այդ լուրը հայտնել Սամվել Բաբայանին։ Ընդ որում Շուշանյանի խոսքով Բաբայանն իրեն հանձնարարել է ջնջել ինչ որ պլանշետի միջի եղածը, վերջինս չհասկանալով, թե խոսքը ում կամ ինչի մասին է, միաժամանակ չի փորձել պարզաբանում ստանալ Բաբայանից և դուրս է եկել, իսկ խոսակցությունն այդքանով ավարտվել է։ Ավելի ուշ, սակայն, ըստ ՎԿ-ի քննիչն իրեն ստիպել է գրել, որ Բաբայանի հետ զրուցել են նաև Ղարաբաղ գնալու և Վրաստանից հրթիռ տեղափոխելու մասին։ Քննիչի մոտ առավոտից իրիկու դավադի տար է, ես էլ հիվան տղա եմ, կանտուզիա տարած, առավոտից իրիկու սովաս տարա պահելա, ասելա գրի, ասել են ես չեմ կարա, որ տեղեղ չէ, ոչ մանիտի չի հիմար գրել, ինքը թելա դրելա, ես գրել եմ, եսի ոչ մի բան ասեց, վնաս չկա, քեզի ոչ բան չկա, ես էլ նադայել լնելով, գլխիս պրիստուպնել, բռնելով, գրել եմ ենք համորդից, թողամ դուզգամ, եկավ էդ հրթիռը գրելու ժամանակ, ասի ես հրթիռ ես չեմ տեսել, հրթիռը ինչ բառա, հրթիռ ես տես բան չեմ տեսել, ոչ էլ տեղյակ եմ, հրթիռ գրեմ ինչի իմար, բա հրթիռը գրական ա, գրի, հինգ անգամ դավադիտ անելուց հետո նադայել լնելուց բռնելով գրել։ Ըստ մեղադրանքի Սամվել Բաբայանը 50,000 դոլար է խոստացել այս գործով մեղադրյալ իր մարտական ընկեր Սանասար Գաբրիելյանին իգլա տեսակի զենիտահրթիռային համալիր ձեռքբերելու համար։ Գաբրիելյանն էլ Վրաստանում գործարար կապեր ունեցող Հրաչ Ամալյանի միջոցով գնել է զինատեսակը։ Դատարանում ՎԿ Աշոտ Շուշանյանը նաև ասաց, մինչ ինքը նախաքննական ցուցմունք էր տալիս, քննիչը հաճախ էր դուրս գալիս սենյակից, այնուհետև վերադառնալով իրեն ստիպում գրել այս կամ այն դրվագի մասին։ Դուրս է եկել 10 րոպե հետո եկել գրի։ Դուս եկի 10 րոպե հետո, ասի ես ոչ մի բանից տեղյակ չեմ, ինչի՞ մար գրեմ, որ ես ոչ մի բանից խաբարություն չունեմ, ի՞նչ գրեմ, բա գրիտ գնաստիր։ Ամբաստանյալ Սանասար Գաբրիելյանի ձերբակալության պահին մենք միասին ենք եղել, պատմեց Շուշանյանը։ Ըստ նրա 2017 թվականի մարտին ինքը եւ Գաբրիելյանը խաղատնից դուրս գալով ուղևորվել են Սևան առանց հստակ նպատակակետի։ Սևանի ճանապարհային ոստիկանության հենակետի մոտ տեսուչները կանգնեցրել են Գաբրիելյանի մեքենան, խուզարկել այն, ապա վերջինիս տարել իրենց հետ։ Հենց այս մասին էլ ՎԿ-ի պնդմամբ ինքը պատմել է Սամվել Բաբայանին։ Խոսակցության պահին սենյակում մենակ են եղել, բայց քանի որ Աշոտ Շուշանյանը հստակ չէր հիշում, թե քննիչի դրանքով ինչ է գրել իր նախաքննական ցուցմունքում, մեղադրող դատախազի միջնորդությամբ դատավորը հրապարակեց նրա նախաքննական ցուցմունքը։ Այնտեղ արձանագրված էր, որ Սամվել Բաբայանի հարցերին մի պատասխան Շուշանյանը նշել է, որ Գաբրիելյանի հետ պատրաստվում էին Քելբաջարով Ղարաբաղ գնալ։ Նա հարցրեց, մեքենայով բան չի եղել։ Ես ասացի, բան չի եղել, երկուսով են։ Նա հարցրեց, Վրաստան գնացել եմ։ Ես չեմ գնացել, պատասխանել եմ ես։ Նա հարցրել է հաստատ, ես ասել եմ հա։ Նա հարցրել է Սանոնին, ինչ ես գալիս, ես ասել եմ Վարենի ընկերն եմ։ Նա ասել է, որ Սանոն Վրաստանից ինչ-որ հրթիռ է բերել, ես ասել եմ, որ տեղյակ չեմ։ Սամվել Բաբայանը տեղից հայտարարեց, հրթիռի անուն ոչ ոք չի տվել, նման բառ խոսակցության մեջ չկա։ Դա է ապացուցում նաև ազգային անվտանգության ծառայության արած գաղտնի ձայնագրությունը։ Գաղտնի ձայնագրման մեջ հրթիռ բառ չկա։ Մեղադրող դատախազը միջնորդություն ներկայացրեց հրապարակել այդ ձայնագրության վերծանումը, Բաբայանի պաշտպան Ավետիս Քալաշյանն էլ ՎԿ-ից հետաքրքրվեց, արդյոք այդ օրը Բաբայանի ձայնը խզված էր, ՎԿ-ն հաստատեց, այո, պաշտպանը փորձեց հստակեցնել, այդ խոսակցության ընթացքում նրա ասացները հստակ է հասկացել, Շուշանյանն էլ պատասխանեց, եղել են պահեր, որ ոչ, ամբաստանյալ Բաբայանն էլ նկատեց, գործի նյութերում գրված է, որ ինքը այդ օրը շշուկով է խոսել, որոշ հատվածներում էլ առհասարակ չի լսվել, բայց դա ըստ Բաբայանի ձայնի խզման պատճառով Ռոբերտ։ Ամբողջ տեքստը, որը այսօր կա, որը ինչքան լսել եք ծրցած։ Մտքերը առավաված։ Եթե ինքը դա է ընդունելու, այդ հրապարակվածը։ Ինչ կա։
Հրապարակված վերծանման մեջ խոսքեր գնում Ղարաբաղ գնալու եւ ինչ որ խողովակի տրուբայի մասին։ Տատախազի հարցին, ինչ տրուբայի մասին է խոսքը, վկան ասաց, ես չգիտեմ։ Գործով հաջորդ դատական նիստը 2 շաբթի է սեպտեմբերի 25-ին։